Սկզբանում այդ միտքը դեռ չկար, երբ հիմնվեց երգչախումբը դպրոցում, Տեր Մեսրոպի նախաձեռնությամբ, դեռ միջև դպրոցի բացումը, արդեն երգչախումբը սկսեց հավաքվել պաշտոնական բացման արարողությունից առաջ, եւ փաստորեն առաջին 3 տարիների ուսանողները, ովքեր ավարտեցին դպրոցը, այդ ժամանակ այդ միտքը հղացան, որ ուզում են շարունակել երգել, եւ որոշեցինք նախաձեռնել շրջանավարտների արդեն երգչախումբ։ Մինչ այդ մի համերգ ունեցանք արդեն կամերային երաժշտության տանը, 3 տարի ուրեմն միասին երգելուց հետո արդեն ձևավորվել էր բավականին մեծ ծրագիր, որով ներկայացանք այդպես ավելի ուրեմն պատվավոր բեմում։ Դրանից հետո որոշեցինք չդադարեցնել այդ գործունեությունը։ Ուրախ եմ ձեզ ողջունելու այդ համայնքի, այդ դպրոցի եւ այդ հիմնադրամի անունից այս գեղեցիկ միջոցառման կապակցությամբ։ Ընդհանրապես արվեստը մեր կրթական փիլիսոփայության ամենակարևոր ուղություններից մեկն է։ Ես ընդհանրապես չեմ պատկերացնում կրթությունը առանց արվեստի։ Եվ եթե ուզում եք իմանալ, կրթությունը հենց ինքնին արվեստ է։ Մարդկային մտածողությունն է արվեստ։ Ապրելն է արվեստ, արվեստը ամեն ինչի մեջ է։ Եվ եթե մենք կրթության մեջ չենք դնում այդ գեղեցիկի զգացողությունը, այդ կրթությունը դառնում է ինչ-որ առումով պարտադրանք սովորողների համար։ Եվ ահա այդ մեր փիլիսոփայության կարևոր արգասիքներից մեկը մեր դպրոցի երգչախումբն է։ Մեր դպրոցը առաջին օրվանից ունեցել է իր երգչախումբը։ Եվ այնուհետև մեր աշակերտները ավարտել են, եւ հետաքրքրականը այն է, որ մեր շրջանավարտները ցանկացել են միշտ շարունակել այդ երգչախմբով այդ երգելը իրար հետ լինել, այդ ավանդությունը շարունակել, եւ ձևավորվել է այդ դպրոցի շրջանավարտների կամար երգչախմբը, մի տեսակ կամար սերունդների միջև, այսպիսի մի խորհրդանշական անունով։ Եվ մենք շատ ենք կարևորում այդ երգչախմբի գոյությունը ընդհանրապես մեր գործունեության մեջ, ինչի, որովհետև շատ բաներ, որոնք կապված են մեր ինքնության հետ, մենք փոխանցում ենք երգի եւ երաժշտության միջոցով։ Ամեն բան չի, որ կարող ես բարերով բացատրել։ Եվ պիտի ասեմ, որ հատկապես Կոմիտասի երաժշտությունը, որի գործերը մեծ տեղ են գրավում մեր երգչախմբի երգացանկի մեջ, Կոմիտասի երաժշտությունը իսկապես այն է, որով պետք է կրթվի հայ մարդը։ Եթե մենք ուզում ենք հայ մարդ ձևավորել, իսկապես այս մշակույթի կրիչը ձևավորել, պետք է անպայման ուրեմն ուսուցանել նրանց Կոմիտասի երաժշտությունը։ Ես չեմ ուզում շատ ծավալվել, որովհետև շատ բաներ կարելի է խոսել ընդհանրապես երաժշտության մասին, մեր դպրոցի ձեռքբերումների մասին, այս երգչախումբը իսկապես ինչ-որ առումով մեր դպրոցի սիրտն է, խորհրդանշում է մեր միասնությունը, մեր ընդհանրական նպատակները, որ մենք ուզում ենք ձևավորել իսկապես պատասխանատու սերունդներ, որոնք կարող են ապագայի պատասխանատվություն ստանձնել։ Եվ ասեմ, որ այդ միասին լինելը, ժողովրդի միասնականությունը լավագույն կերպով ցուցադրվում է հենց երգչախմբային այդ արվեստի մեջ։ Բոլոր ժողովուրդները, որոնք հզոր ժողովուրդներ են, նրանք միասին երգում են,
Հույս ունենք, որ այն ավանդությունները, որոնք որ մենք դրել ենք, այն ավանդությունը, որ ձևավորվել է այդ դպրոցում, կդառնա ավանդություն ընդհանրապես մեր կրթության մեջ։ Մենք հզոր կլինենք հաստատ այն ժամանակ, երբ մենք բոլորս միասին երգենք։ Եվ մեր երգի հիմքը Կոմիտասի երաժշտությունն է։ Պատահական չէ, որ այս խորհրդանշական այս համերգը մենք հենց նրա տուն թանգարանում ենք իրականացնում։ Մաղթում եմ ձեզ բարի երեկո և բարի վայելում։ Շնորհակալություն։ Բարի երեկո, հնչեց 7-րդ դարի շարական, հեղինակությամբ Կոմիտաս Աղցեցի կաթողիկոսի և մշակումը երգչախմբի համար Կոմիտաս Վարդապետի, ով նշում է արել այս շարականի սկզբում Վասն Աղջնակներու երգչախմբի, այսինքն աղջիկների երգչախմբի համար, և այդպես էլ կատարեցինք, բայց մենք ունենք եւս մեկ մասնակից, մեր միակ երաժիշտը մասնագիտությամբ և մի ամբողջ տենոր ձայնաբաժին ապահովող Էրիկ Ալոյանը, ում ուզում եմ հրավիրել բեմ, որպեսի ղեկավարի հաջորդ ստեղծագործությունը, քանի որ նաև դիրիժորի մասնագիտության հեռանկարով է։ Էրիկ, համեցի։ Սուրբ Ներսես, շնորհալի, 12-րդ տար, Առավոտ լուսո։ Մշակումը Երվանդ Երկանյանի։ Oh, no.
Հաջորդիվ կընտրենք Հակոբ առաջին գլայցու ստեղծագործություններից այսօր ծնցան երկնայինքն շարականը, նվիրված Աստվածածնի ծննդյանը։ Երգչախմբային մշակումը Երվանդ Երկանյանի։ Մովսես Խորենացի 5-րդ դար ծագումն հրաշալի շարական նվիրված Սուրբ Ծննդյանը մշակումը երգչախմբի համար Երվանդ Երկանյանի Yeah.
Սուրբ Ներսես Շնորհալի Տաղ Հարության Նոր Ծաղիկ Մշակումը երգչախմբի համար Երվանդ Երկանյանի։ Գարելի լուսո մայր, շարական Սուրբ Ծննդյան ճրակալույցի, Սուրբ Մովսես Խորենացի 5-րդ դար, մշակումը երգչախմբի համար Վախթան Սարգսյանի, մենակատար Գայանե Արամյան։ Thank you.
Կգի երկրորդ բաժնում կընտրենք աշխարհիկ խմբերքեր, առաջինը Ամպելա Կամար Կամար, մշակումը երգչախմբի համար Տեր Կոմիտաս Վարդապետի։ Ալագյազ և խնկիծառ ժողովրդական երգեր են, մշակումը երգչախմբի համար Տեր Կոմիտաս Վարդապետի։
Քելեր ծոլեր եւս մեկ անգամ մշակումը Ձեր Կոմիտաս վարդապետի։ Նորեմ նոր մածուն մերել եւ անձրևն եկավ։ Մշակումը երկչախմբի համար Ձեր Կոմիտաս վարդապետի։ Ինարես Կերանալմի մշակումը երկչախմբի համար Ձեր Կոմիտաս վարդապետի։ Ինարես Կերանալմի
Հովարեկ Սարերջյան, երգչախմբային մշակումը Մակար Եկմալյանի։ Աղբյուրես չորանալ մի, մշակումը Ռոբերտ Պետրոսյանի։ Սարերը Մանե Մեկել, մշակումը Գրիգոր Սյունու։ Սարերը Մանե Մեկել,
Արոջան, մշակումը Բաղսեղ Կանաչյանի։ Կացեք, տեսեք, մշակումը Քրիստափոր Կարամուրզայի, ում 170 ամյակն եք նշում այս տարի։ Կացեք, տեսեք, որնակեր է ձեց, կացին տես անգելնակեր է ձեց, կերնսից ումնեց նսկում տիկ սարևում, հալալ է կրմով, հալալ է, հալալ է ճամով, հալալ է, ես իչ կյախուր դարու հասան հալալը, ես իչ խտար կր մոստացան հալալը։ Դեգնակի գոմ շուտքի գոմ, դեգնակի գոմ շուտքի գոմ,
Sintes anach na kerensker. Arschen sie nun gerne sitz und esse se kundig, sare von halale kermo halale, halale jamo halale. Es isch ja furtar um hasam halale, es isch gertar kermostatsam halale. Nas mi ane, nas mi ane, nas achi, Naz mi aner, naz mi aner, naz achik, min tanova toz mi aner, shan achik, min tanova toz mi aner, shan achik. Naz ku ene, naz ku ene, naz ku ene, naz ta, naz ku ene, naz ku ene, naz ta, min tanova toz ku ene, shan ta, min tanova. Հոսաննա, մշակումը Թաթուլ Ալթունյանի։ Գողթան մանկտի, մշակումը երգչախմբի համար Երվանդ Երկանյանի։
Մեր համերգի ավարտին կընտրենք Էդգար Հովանեսյան, երաժշտություն Էդգար Հովանեսյանի «Խոսքեր Պարուհի Սևակի» Հայաստան երգը, կոնցերտմայստեր Էլեն Կիրակոսյան։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ, որ այստեղ եք։ Երկու խոսք ասեմ եւ դեռ վերջին երգը կերքենք։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս երգչախմբի կայացմանը նպաստած բոլոր անձանց եւ առաջին հերթին Տեր Մեսրոպ Քահանա Արեմյանին, որի մտահղացումն է, որ դպրոց ունենա երգչախում։ Մեր բոլոր տնորեններին, Արամիլ Փախչանյան եւ Դավիթին Սահակյան, որ ամենայնիվ սատարել են մեզ եւ նպաստել կայացմանը դպրոցում երգչախմբի։ Բոլորին, մեր ուսուցիչներին իրենց ջերմ խոսքերի եւ առհասարակ մեզ ոգևորելու համար, իհարկե այս ամենի շարժիչ ուժը հենց իրենք են, մեր երիտասարդները, ովքեր ձգտում են եւ մողում ունեն լինելու արվեստին մոտիկ։ Եվ հիմա մենք ուզում ենք ավարտել
մի խորհրդանշական մեզ համար երգով, որը միշտ հնչում է այբում, բոլոր կարևոր միջոցառումների ժամանակ եւ հատկապես մեր համերգների վերջում. Ազատ Հայաստանը Ստեփան Լուսիկյանի, որ գրվել է Լեոնիդ Ազգալդյանի հիշատակին, եւ մենք այսօր այն կձոնենք Արցախյան բոլոր պատերազմների մեր հերոսների հիշատակին։ Կոմիտասի ստեղծագործություններով դասյարակվող երիտասարդը դառնում է արժանավոր հետևորդը իր ազգի եւ Կոմիտասի։ Ես սրտանց ողջունում եմ երգչախմբի այս ելույթը, մաղթում եմ, որ նման ելույթներ մենք հաջող ունենանք իրենց կատարմամբ։ Մանավանդ Կոմիտասի անունը կրող այս հրաշալի դահլիճում, իշտ հանգարանի դահլիճում Կոմիտասի, եւ հույս հայտնել, որ ամեն մեկը իր ասպարեզում, ընդրած ասպարեզում կարող է իր ունեցած այս հարուստ ներքին աշխարհը փոխադրել նաեւ այնտեղ, որով եւ պայմանավորված է գործի ամենայն հաջողությունները։ Սրտանց մաղթում եմ իրենց հաջողություններ։